այս դրամի անշեզման այդ ընթացքում առողջապահության նախարարությունը, առողջապահության նախարար Արմեն Մուրադյանի գլխավորությամբ յուրաքանչյուր օր կայացնում ենք խորհրդակցություն առայն մոնիտորինգի համար դեղագործական շուկայի և ամսի 11-ից հետո, դեկտեմբերի 11-ից հետո դեղագործական որոշ ընկերություններ որոշակի կերպով բարձրացրեցին դեղերի գները 5-10%, այդ ընթացքում 5-10%, 11-ից հետո, մինչ այդ խորհրդակցությունների տեղ ունեցել առողջապահության նախարարի մոտ մեծածախ գործունեության դեղերի մեծածախ առևտրով զբաղվող կազմակերպությունների ղեկավարների հետ և նախարարը հորդորել էր, որպեսզի անհարկի գների թանկացումներ չլինեն, այդ ընթացքում երբ դրամը արժե զրկվում էր, այդ ընթացքում դեղորայքային շուկայում գործող դեղատները, մեծածախ ընկերությունները մի քանի շաբաթ չբարձրացրեցին գները, բայց ամսի 11-ից հետո ամսի 16-ի տվյալներով արդեն 5-10% բարձրացել էին գները, այնուհետև առանձին դեպքերում նույնիսկ 18%, այնուհետև ամսի 18-ին, դեկտեմբերի 18-ին դեղագործական ընկերությունները արդեն կապված դրամի արժևորման հետ սկսեցին իջեցնել գները, այս պահին էլ գնում է դեղերի գների իջեցում։ Միաժամանակ, ինչպես պարոն Լուխանյանը նշեց, դեղերի փորձագիտական կենտրոնը, որ ապահովում է դեղերի մուտք Հայաստանի Հանրապետություն, այսինքն մաքսաձերծման գործընթացին է մասնակցում, այս ընթացքում ուղղակի մենք աշխատեցինք մեր ռեժիմից դուրս և կարող եմ փաստել, որ մենք չենք ստեղծել որևիցե մի դժվարություն, որպեսզի դեղերի մուտքը Հայաստանի Հանրապետություն դժվարությամբ մտնի կամ ժամանակը ինչ-որ հատկացված ժամանակից ուշ ներմուծվում են, ընդհակառակ հատկացված ժամանակից դեղերը մտնում են ավելի շուտ ռեժիմով, որպեսզի չստեղծենք առանձին դեղերի դեֆիցիտ շուկայում և նպաստենք արտադրողներին, որոնք կողմնորոշվեն դեղերի գների ճիշտ քաղաքականության ընդունմանը, որը, ինչպես պարոն Լուխանյանը նշեց, նախարարությունը այսօր այդ գները դիտարկում է և դիտարկման արդյունքները յուրաքանչյուր որ օրը 2-3 անգամ ներկայացում ինչպես նախարարություն, այնպես էլ կառավարություն։ Միաժամանակ նշեմ, որ ոչ բոլոր ասորտիմենտներ դեղորայքի թանկացվել, այն դեղորայքը, որոնք գնում էին դոլարով, ԱՄՆ դոլարով կամ եվրոյով, այդ դեղորայքը եղել է դեպքեր, երբ ռուբլով գնված դեղորայքի գները իջել են։ Հանրային ռադիո, ինչքանով էր համարժեք գների թանկացումը դոլար այս տատանումներին և արդեն շատ ձևավորված ավանդույթ կա նաև դեղերի շուկայում, որ որոշակի այսպես իրավիճակներում կտրուկ բարձրանում է, բայց իջնելու դեպքում միևնույն է ինքը չի գալիս այն արժեքին, որը իրականում պետք է լինի։ Դրամը ինչքան արժևորվի գալով իր նախկին դիրքերին, այդ համապատասխանաբար դեղերի գները, բարձրացված գները իջնելու է, բացի այդ ասեմ, որ մենք, ինչպես պարոն Թոքչյանը նշեց, ամենօրյա մշտադիտարկում ենք իրականացնում և անհարկի բարձրացման դեպքում առողջապահության նախարարությունը կկիրառի իր գործիքները։ Մեր տվյալներով ներմուծող ընկերությունների կողմից անհարկի թանկացումներ չեն եղել։ Դա խմբերին չի կարելի վերագրել, ընդհանրապես այն դեղորայքը, որ ներմուծվում էր, տարբեր խմբերի, թե սրտանութային համակարգի դեղերի հետ կապված, ստամոքսաղիքային տրակտի դեղորայքի հետ կապված, տարբերություն չկա, ուղղակի անվանումներ, որը մոտարապես կազմել է 20% անվանացանկի։ Ներողություն, ես, քանի որ անդդ առնչվում են դրա
դեղերի թանկացում լինում է միշտ, պարբերաբար, նույնիսկ երբ ընդհանրապես չկար դրամ դոլարը ամբողջ խոսակցությունները, այսինքն մենք ընտանիքում օգտվում ենք, նույն դեղը ամեն շաբաթ մայրս տարբեր գներով է առնում, անկախ էս ամեն ինչից, ա ինչով եք բացատրում դեղերի շուկայում ընդհանրապես գոյություն ունեցող էս իրավիճակը, կամայականությունները? Ես չի ասի, որ այս պահին կամայականություններ կա դեղորայքի շուկայում, և Հանրապետության վարչապետի և առողջապահության նախարարի հանձնարականով մենք ամեն րոպե ենք նույնիսկ դիտարկումներ իրականացնում, որևէ կամայականություն չկա, մեր կարծիքով և մեր խորին համոզմամբ այս պահին, հենց այս պահին էլ ես խոսել եմ մեծածախ ընկերությունների տնօրենների հետ, դեղերի գների իջեցում է կատարվում, նույնիսկ կան ֆիրմաներ, որոնք ինչքանով որ թանկացրել էին դեղորայքի գները, այնքանով կոմպենսացիա են տրամադրում դեղատներին, այսինքն մի որոշ քանակ ավել դեղորայք են տրամադրում, և իսկ ինչ վերաբերում է դեղորայքի գներին անընդհատ թանկացնելուն, Հայաստանը 90%-ից ավել դեղորայքը ներմուծում է արտերկրից, և կախված արտերկրի արտադրողների գներից ստիպված մեր ներմուծողներն էլ պետք է համապատասխան ռեակցիա դրսևորեն։ Այս պահին որևէ դեղորայքի գին մեր դիտարկումներով արտադրողները չէին թանկացրել, զուտ կախված էր դրամի արժեզրկման հետ, դրոշմապիտակավորման հետ որևէ կապ չուներ այս թանկացումները։